Բարի երեկո, հարգարժան տեխնայք եւ պարոնայք։ Բարի երեկո, հարգելի հերոսատիտող։ Երկրի եթերում կրկին մաեստրո շոուն է, մաեստրո երաժշտություն։ Ասում են մարտ ամիսը խափոսի ամիս է։ Ոստի Ո՞վ է ասում։ Ժողովուրդը։ Հա, ժողովուրդը։ Իսկ մաեստրոն հակառակն է այս դեպքում։ Փաստում, քանի որ մեր այսօրվա հերոսը իհարկե ծնվել է մարտ ամսին, բայց կարելի է ասել, որ նա շատ հաստատուն եւ կայուն բնավորության տերանձնավորություն է։ Իսկ ես կավելացնեմ, որ նա բավականին մեծ ճանապարհ է անցել եւ ահա մի քանի պատարիկներ, մի քանի էջեր այդ ճանապարից նախ երկել է Տաթև եւ Հայ փոքրիկ երկիչներ երգչախմբերում, ուսանել է Միքայել Միրզոյանի անվան երաժշտական դպրոցի Դաշնամուրի եւ կոմպոզիցիայի բաժիններում, այնուհետեւ ուսում Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի կոմպոզիցիայի ֆակուլտետում, իսկ այնուհետեւ Սիմֆոնիկ օպերային դիրիժորության ֆակուլտետում։ Ավարտել է նաեւ կոնսերվատորիայի ասպիրանտուրան երաժշտական արվեստ եւ կոմպոզիցիա մասնագիտությամբ։ Սովորել է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իսկ ես հավելեմ, որ արվեստագիտության տեխնացուի գիտական աստիճան ունի եւ դարձել է հանրապետական եւ միջազգային բազմաթիվ մրցույթների դափնեկիր։ Իհարկե նրա ստեղծագործական ուղու մասին կարելի է երկար խոսել, բայց եկեք չեչ առաջահայտենք ձեր ուշադրությունը եւ պարզապես ներկայացնենք, հրապարակենք մեր այսօրվա հերոսի անուն ազգանունը։ Եվ այսպես, տեխնակ եւ պարոնեք, մայստրո շոյ այսօրվա եթերում Մարատ Հայրապետյանն է։ Դիմավորեք։ Ես նվիրում դեռ ձերք չգպած ջութակին մար վեշցրուք ընգշորը կոնուշտ մատներով փորձիչ նվագել հրեշտակին մար Չայրես հանկարծ, հոգուս լարերը նվիրած, տես չայրես հանկարծ, չայրես հանկարծ, չայրես զգուշ նվագիր, որ չվնասես, լարերը Chaydes hangarts,
kokuslar eranı biraz Des çeyres hangars Çeyres hangar çeyres Des çeyres hangars Çeyres hangars çeyres Marat Hayrapetyan եւ Gold Stars Կորային Համույթ եւ Երկի Արտյոմ Մայրոմյան Vivaldi երաժշտական համույթ Marat Hayrapetyan Marat Hayrapetyan Ողջույն Բարի երեկո Բարի երեկո Ես չգիտեմ ճիշտ ասած հարգելի պարոն Հայրապետյան ձեզ դիմեմ թե Marat ինչպես հին ժամանակներում Ինչպես կամենաս Ի վերջո պաշտոնը իրենն անում է մեր երկրում համանեմ դեպս այդպես է Հիմա պարոն թե առանց ասեցի ինչպես կամենաք ինչպես կամենաք ինչպես հին լավ բարի բարեկամներ ուրեմն Marat ինչպես մի թղամասում ապրող ընկերներ առավել եւս ինչպես հարևաններ Դե մեր ծրագրի սկզբում հնչեց Marat Հայրապետյանի հեղինակային ստեղծագործություններից մեկը Տես Չայրես կոչվում էր երգը շատ գեղեցիկ ստեղծագործում ասում են այդ երգը հրշեջ ծառայության պատվերով է գրվել դա այդպես է թե ոչ հակարտեհային կանոնները պահպանելու նպատակով Կատակը իհարկե հասկանալի էր, բայց անկեղծ ասած երկը գրվել է մայրիկիս պատվերով եւ այն գրել եմ 14 տարեկանում։ Այդտեղ ինչ որ առումով կարելի ասել զետեղված են մայրիկիս հույզերը, ապրումները, զգացմունքները եւ իր ցանկությամբ է գրվել այդ երգը, փաստորեն ինձ կարելի ասել որ ճանաչում բերած առաջին երգերից մեկը։ Այսինքն քո այցեքարտը կարելի է համարել։ Կարելի է համարել, այո, հայուհին ուտես չայրես, դրանք այն սկզբի երկու երգերն էին, որոնցով ես կարծես թե մուտք գործեցի երգարվեստ հայկական։ Մարատ քո երկրպագուները փաստում են, որ հավատարիմ մնալով քո ոճին այնուամենայնիվ չնկար է ժան կոմերցիոն երգերի հետևից եւ չնայած նրա, որ քո երգերը պես շատ սպეციფიկ են, իհարկե մեղեդային, բայց դու հավատարիմ մնացիր քո ոճին։ Այո, ես չեմ մեղադրում բոլոր այն մարդկանց, ովքեր կոմերցիայի հետևից են ընկնում ուզում են գումար աշխատել, ես ընդունում եմ նրանց ինչ որտեղ նաև ողջունում եմ։ Մենք այսպես կարող ենք երկար զրուցել, բայց ես ուշադրությամբ էսպես հետևում եմ այսօրվա ծրագրին, հաջորդ Եկեք նույնպես համամարտկային արժեքների համամարտկային արժեքներին է դասվում։ Կոմերցիոն չէ հաջորդ ստեղծագործությունը, բայց վերնագիրը շատ հետաքրքիր է։ Ինչ է նշանակում Love for Infinity։ Ես ներողություն եմ խնդրում, քիչ առաջ Տիգրանը փորձում էր թարգմանել Սեր Infinity-ում։ Ասեմ, որ Infinity մեքենայի հետ որևէ կապ չունի։ Հա, մենք ուզում ենք հասկանալ։ Infinity, Eternity, Forever նույն բառերն են, այսինքն հավերժական սեր կարելի է այսպես թարգմանել։ Շատ լավ։ Ինձ մնում է հրապարակել խոսքերի հեղինակ Վիկտորիա Ակոպյանի Աունազգանը եւ երաժշտության հեղինակը մեր այսօրվա հերոսն է Marat Հայրապետյանը Love for Infinity։ Բայց Marat Հայրապետյան Jealousy and so much hate, but oh.
that it was give us more faith. We stuck together regardless rain or shine. I was your soulmate and you were mine. Հայրապետյան, Love for Infinity, կոչվում է ստեղծագործությունը, դաշնամուրի մոտ էր, հեղինակը բնականաբար, գեղեցիկ երաժշտական սիրո պատմություն։ Շատ հետաքրքիր պատմություն տեղի ունեցավ մեր երեկոյի հաջորդ ստեղծագործության հետ կապված, պարզվեց, որ երգի խոսքերի հեղինակը չհիշեց այդ երգը։ Ես հիմա կհարաբարակեմ նրա անունը, խոսքը իմ գործընկերու մասին է, Մայրա Թակակյանի մասին, ով գրել է հաջորդ երգի խոսքերի հեղինակը, Երազը քո կոչում է ստեղծագործությունը։ Հիմա ես մեկնաբանեմ, այո, Մարինա, այնքան երգ ես գրել, մոռանում ես արդեն, լավ չէ։ Բանը նրանում է, որ այն տարիներին անկեղծ էի ստեղծագործում։ Հիմա ընդհանրապես չեմ ստեղծագործում, որովհետև չէ, քիչ եմ ստեղծագործում, որովհետև իրոք այսօր ցավալի վիճակում է, հա, կարծես թե մեր ասպարեզը, ինչևէ, պետք չի դրամատիզացիա։ Հիմա դու կվերհիշես, քո գրած իսկ երգի բառերը։ Սիրով եւս մեկ անգամ Մարատի կատարմամբ կլսեմ այն երգը, որի խոսքերի հեղինակը ես եմ։ Իսկ երաժշտության հեղինակը Սարգիս Գրիգորյանն է, երգը կոչվում է Երազը քո։ Ռետրո հիթերից Մարատ Հայրապետյանի կատարմամբ։ Մարատ Հայրապետյան վայելեք։ Ինձ համար է իր ծնված, դու այդքան կրքով, դու այդքան խնդով, դու ծովից ծնված, մի հրաշք ես երազկոտ, դու լույս ես փոթորիկ ու հող, դու թևն ես իմ սիրով, տանեմ քեզ ծովերից այն կողմ ու նվիրեմ Երազը քո, դու լույս ես փոթորիկ ու հողմ, դու թևն ես իմ սիրով, տանեմ քեզ ծովերից այն կողմ ու քեզ նվիրեմ Երազը քո. Thank you.
հասել մեր սիրո ճամփան լույսերով նշմարվել ու կամին ծովից թե ալիք յուսի ինձ ու կես հաստատ իշտե վիվրակարնի Ես փոթորի գուհով դու թևնես իմ սիրող Անեմ քեզ սովերից այն կողմ ու նվիրեմ երազակող Դու լույս ես փոթորի գուհով դու թևնես իմ սիրող Անեմ քեզ սովերից այն կողմ ու քեզ նվիրեմ երազակող Փոթորի գողմ դու թևնես իմ սիրո Տանեմ քեզ ծովերից այն կողմ ու նվիրեմ երազակող դու լույս ես փոթորի գողմ դու թևնես իմ սիրո Տանեմ քեզ ծովերից այն կողմ ու քեզ նվիրեմ երազակող Տանեմ Ես ծովերից այն կողմ ու քեզ նվիրեմ երազակող ու քեզ նվիրեմ երազակող Մարատ Հայրապետյան Երազակող Եվ իհարկե Gold Stars բարային հայ Մարինա հիշեցիր Իհարկե Նա հիշեց Հիշեցի բնականաբար հիշեցի ինչ էմոցիոնալ վիճակում եմ գրած երգը եւ կուզենայի հարցս ուղի Մարատին այ գտար արդյոք երկրորդ թևին եւ արդյոք այդ երազը նվիրեցիր ծովերից այն կողմ ինչ որ մեկին թե ոչ այ կհետաքրքրի հերոստատի տողին Գտնելու ճանապարհին եմ հուսով եմ առաջիկա տարվա ընթացքում կնվիրեմ այդ երազը Ա պաստորեն երկ մաղթանքս իրականացավ Կարևորը սիրո ճանապարհին ես ոչ թե արտագաղթի Իմ նման մարդիկ երբեք իմ տեսակի մարդիկ երբեք չեն արտագաղթում։ Գեցես, գեցես։ Իդեպ ինչ վերաբերում է օտար ափերին, մենք քիչ հետո կլսենք մի շատ սիրված ստեղծագործություն, որ մեզ է հասել օվկիանոսից այն կողմ, բայց մինչ այդ ես առաջարկում եմ միասին թերթենք հուշալբոմը։ Սիրով։ Ուշադրություն դեպի էկրան։ Նույնիսկ մոտոցիկլետ է սարել փոքր ժամանակ։ Նույնիսկ երեք ակնարկ։ Մանկության հրաշալի հուշեր։ Հուշեր նաև մայրիկի սիրտներ կբաբախի, որովհետև մենք գիտենք ինչքան հետևական եւ մայրիկ ունես, որը ջանք ու երան չեր խնայում հենց մանուկ հասակից։ Այ դրա համար էլ երեխաները հասնում են։ Ես էլ եմ հիշում գալիս են եթերների մայրիկի հետ միասին, պարտադիր դարձել Պարային խմբի հետ միասին դեռ շատ-շատ տարիներ Անդավաճան մնալով բոլոր ավանդույթները։ Այո, այո, այո։ Ամենավառ հուշը որ արտնացավ քեզ մոտ այս հուշալբոմը թերթելիս։ Դժվար է ասել ամենավառը, բայց շատ հետաքրքիր զգացումներ առաջացան, որովհետև իսկապես լավ ու գեղեցիկ մանկություն եմ ունեցել, եղել եմ ակտիվ բակային խաղերով, խաղերին միշտ մասնակից եմ եղել, որովհետև կա կարծիք, որ ամբողջովին տանը գիրք եմ կարդացել, բայց դա այդպես չի։ Ես կարծում եմ, եթե մարդ ցանկություն ունի կրթվելու, կարող է կրթվել զուգահեռ իր մանկությանը եւ ճիշտ ուլի արժեք ապրել այդ մանկությունը ես կարծում եմ երեխաներին չի կարելի կընտրել մանկությունից 6 տարեկան է երբ արդեն կարողանում է գրել կարդալ թե հայերեն թե ռուսերեն թե անգլերեն եւ այդ ամենը շնորհիվ մայրիկիս որովհետեւ նստում էր կողքիս իր ժամանակը տրամադրում էր ինձ այդ պարապում էր սովորեցնում էր այդպես ծնողների ներդրումը երբեք չի կորչում այլ տարիներ հետո Բերքի տեսքով ծնողները խաղում են այդ ամենը։ Ես կարծում եմ նաև ծնողների շնորհիվ է, որ դու նաև փոքրուց լսել ես որակյալ երաժշտություն ձեր ընտանիքում, եւ դատելով հաջորդ երգի վերնագրից, որը
քաչ հայտնի է հերոստադիտողներին Strangers in the Night հիթի մասին է խոսքը, իդեպ որ եղինակը մեր հայրենակիցն է Ավո Ուվեզյանը, այս պահին այդ գեղեցիկ ստեղծագործությունը հնչելու է իհարկե մեր երեկոյի հերոսի կատարմամբ, Մարատ Հարապետյանի կատարմամբ Strangers in the Night. Exchanging glances, wandering in the night. What were the chances we'd be sharing love before the night was through? Something in your eyes was so inviting. Something in your smile was so exciting. Something in my heart told me I must have you. Strangers in the night, two lonely people, we were strangers in the night. Up to the moment when we said our first hello, little did we know love was just a glance away, a warm embracing dance away. And ever since that night, we've been together, lovers at first sight. In love forever, it turned out so right. For strangers in the night. Just a glance away, a warm embracing dance away. And ever since that night, we've been together, lovers at first sight. In love forever, it turned out so right. For strangers in the night. Strangers in the Night, Marat Harapetyan. Thank you.
Վիվալդի հոլից շարունակվում է Մայեստրո շոուն, իսկ այս պահին պետք է կրկին դիմավորենք մեր այսօրվա հերոսին։ Եվ ծրագրի այս հատվածը մենք սկսել ենք մի շատ գեղեցիկ ստեղծագործությամբ նվիրված բոլոր մայրերին։ Խոսք Սիլվա Կապուտիկյանի, երաժշտությունը Մարատ Հայրապետյանի, «Մայրիկիս», դիմավորեք կրկին ձեզ հետ Մարատ Հայրապետյանն է։ Ուրին ջահը հասակիտ Օրորոցիս վրա թեքված ծերացավ Դու չուզեցիր ուրիշ մի սեր ուրիշ խինդ Աղյուր լինի քո ճյուղերին չորացած դրսում կյանքներ Հմայքներով կարկաչում Սիրող զույքեր ու երազներ Սիրավար Դու ինձ գրկած օր-օր ես մրմնջում Մոռացածեր ու երազներ ու աշխարհ Մայր ինձ համար Հարկ չեմ դնչում կյանքի մեջ Բայց կուզեի զոհողության Անհաս լինել արժան, լինել հերոս, լինել մեծ Որ քո կյանքը, կորած կյանքը չափսոսաց Ու մեծացա գնով ջահել քո կյանքի Աշխարհ մտա սիրտս անխոց ու պայծառ Ու հասկացած չարն ու բարին աշխարհքի Տխրում եմ մայր սիրտս սիրով քեզ համար Ախ ինչ տամ քեզ, ինչ նվիրեմ քո սիրուն Ինչ կա կյանքում հատուցումի արժանի Գիտեմ ես եմ քո աշխարհը աշխարհում Ինձ հետ ես դու Հյուսել հույսերդ հիմի Մայր ինձ համար Հարկ չեմ տենչում կյանքի մեջ Բայց կուզեի զոհողությանդ Անհաս լինել արժան Լինել հերոս, լինել մեծ Որ քո կյանքը, կորած կյանքը չափսոսաս Հարկ չեմ տենչում կյանքի մեջ Բայց կուզեի զոհողությանդ Անհաս լինել արժան Լինել հերոս, լինել մեծ Մայց Բայց կուզեի զոհողությանդ Անհաս լինել արժան Լինել հերոս, լինել մեծ Կորած կյանքը չափսոսաց Մարատ Հայրապետյան Մայրիկիս Խոսք Սիլվա Կապուտիկյանի Երաժշտությունը Մարատ Հայրապետյանի Ընդրում եմ փոխանցել մայրիկիս այդ ծաղկեպոնջին։ Այո, սա ամենակիչն է, ինչ կարող է անել որդին իր մոր համար։ Խոսքը նաև երգի մասին է, որովհետև այսպես պետք է տուրք տալ մեր սուրբ նուրբ մայրերին։ Ասեմ, որ մայրիկիս իսկապես շատ սիրում եմ, հարգում եմ, ինքս մայրապաշտ անձնավորություն եմ իմ տեսակով, և այս բանաստեղծությունը, որ գրել է Սիլվա Կապուտիկյանը, գրել է շատ վաղուց, 20-ական թվականներին, 20-ականների վերջին, եթե չեմ սխալվում, Եվ այս այն հաճախ առիթ եմ ունեցել ընթերցելու։ Լինելով մայրապաշտ, կարծում եմ կա այդպիսի մի պատգամ, որ քեզ մայրը տվել եւ դու դա կփոխանցես նաեւ քո որդիներին։
գիտեք պատգամներ ու խորհուրդներ, խորհուրդներ շատերը կարող են տալ։ Մայրս ինձ տվել է սեր։ Սա ամենակարևորն է, որովհետև երբ երեխան մեծանում է բացարձակ սիրո մեջ, նա ունենում է ճիշտ հոգեկերտվածք, ճիշտ ներաշխար, ճիշտ աշխարհ ընկալում եւ արդյունքում դառնում է թե մայրապաշտ, թե մարդասեր, թե հայրենասեր։ Այո։ Այո, մենք համոզված ենք նաեւ որ քո ծնողները քեզ փոխանցել են նաեւ հայրենասիրության ոգին եւ դրա վառ ապացույցն է նաեւ մեր երեկոյի հաջորդ ստեղծագործությունը նվիրված մեր ազգի հերոսներից մեկին, Նժդեհին։ Առհասարակ կարևորում եմ հերոսներին նվիրված երգերը, առհասարակ զինվորական երգերը, որովհետև իմ խորին համոզմամբ մենք մեր երգը եւ մեր գովքը պիտի ուղենք շարքային զինվորներին, սպայակազմին, գեներալներին, մեր զինվորականներին, զորականներին, ովքեր սահմանում պահում ու պահպանում են մեր անդորը, մենք նրանց շնորհիվ որ ունենք խաղաղ ու կապույտ երկինք եւ կարող ենք ստեղծագործել, կազմակերպել այսպիսի գեղեցիկ շոու։ Եվ այսպես, Նժդեհին բեմում Մարաթ Հարապետյանն է, նաև բեմ Արտակ Հրավիրենք զորական համույթին։ Այո, Նժդեհյան գաղափարախոսությունն է թևածելու մայեստրո շոուն, վայելեք։ Զանգեզուրի Սեկլերներում ռազմի ոգին է սամբարը, խուստուպլերան լանջին բազմած արծիվների կանչն ես դարձել։ Նժդեհ անունը դու ոգիդ, հայոց ռազմի կոչն են զորեղ, մենք թշնամուր խոսքդ վերջին շանթող շարաչ ես դարձրել։ Եթե անգամ մի օր հոգիդ դուր հավետես հոդան հոգում, դու չես մեռնի, դու կդառնաս, դու հետ կգաս հայրենիքում, ու թելորից հոլերներում չարախնդա օտար քամին, դուրը ձեռքիդ նորից կռվի կարաչ նորպես այն քաջերի։ Պատկան տվիր եղիր ազնիվ դու հավետ, անգամ պարտված քո թշնամուն վերաբերվիր ինչպես ասպետ, հիշիր համբարտ է զորքը այն, ուր կհաղթի ոգին մահին, թեև բախվում են սենք ու զորք, սակայն հաղթում է միշտ ոգին։ Եթե անգամ մի օր ոգիս նուր ավետեմ ոտար հողում, ես չեմ մեռնի, ես կդառնամ, ես հետ կգամ հայրենի դուր, ու դեղորից իմ լեռներում չարախնդա ոտար քամի, թուրը ձեռքիս նորից կռվի առաջ նորդեմ իմ քաջերի։ Լինենք բարդ, լինենք ապարդ, այս զինվորներ մեր դյուց ազում, մեծ Նժդեհի զարմից ենք մենք մրանավան հար աննկում։ Եթե անգամ մի օր հոգի մեր ավետեն գոդար հողում, մենք չենք մեռնի, մենք կդառնանք, մենք հետ կգանք հայրենի դուր, ու թևորից մեր լեռներում չարախնդա օտար քամի, դուրը վերցրած նորից կռվի կարաչ նորդենք մեր քաջերի։ Ու թևորից մեր լեռներում չարախնդա օտար քամի, դուրը վերցրած նորից կռվի կարաչ նորդենք
մեր քաջերին դուրը վերցրած նորից գրվի դարաճնորդենք մեր քաջերին Մարաթ Հայրապետյան եւ իհարկե զորական համույթ եւ նաեւ սոլիստ շեփորահար պատրիոտ Հարություն Դադայան Մարաթ յուրաքանչյուր մարդ մանավանդ քո որակի քո տեսակի մարդ ունի հերահար նպատակներ երազանքներ եւ հերանկարային անձնավորություն լինելով կարծում եմ մի պահ մտածել ես քո ապագայի եւ այն ամենի վերաբերյալ ինչ պետք է արվի դեր ապագայում առհասարակ իմ տեսակով իմ էությամբ նպատակասլաց անձնավորություն եմ եղել միշտ մանկուց մինչ օրս եւ հիմա էլ ունեմ նպատակներ գիտեմ դրանց հասնելու ճանապարհները եւ փորձում այդ ճանապարհներով անցնել մարադ կարծում եմ կեսամ հետաքրքիր կլինի մեր այս պահին ներկայացող էքսպերիմենտը մենք մեր մայստրոյի համակարգչին խնդիր ենք տվել ներկայացնել Մարաթ Հայրապետյանին մոտավորապես 3 տասնյակ տարի հետո։ Կարծում եմ քեզ համար հիմա հետաքրքիր կլինի տեսնել 2048 թվականին ինչպես կլինես։ Մոտավորապես։ Եթե լինեմ, հա։ Այո, ուշադրություն դեպի էկրան։ Այո, բարեկամներ։ Եվ ահա, Մարաթ Հայրապետյանը համակարգիչը 2048 թիվն է, հա։ Չեմ կարծում, ասեմ ինչի չեմ կարծում։ Պլաստիկ վիրահատություն չկա, ի դեպ ասեմ։ Ասեմ ինչի չեմ կարծում, որ այս տեսակի այսպիսի տեսք ունենան, որովհետև վստահ եմ, որ գրեթե իմ արտակինը եթե փոխվի, շատ քիչ է փոխվելու, որովհետև ինքս առողջ ապրելակերպի ջատագով եմ, չեմ ծխում, չեմ խմում, վարում եմ առողջ ապրելակերպ, հաճախում եմ մարզասրահ։ Փոխվելու կարիք ունի այս։ Բայց ված չի ասում։ Ամեն։ Վստահեցնում եմ ձեզ, որ շատ երիտասարդ տեսք եմ ունենալու այդ տարի։ Այսպես տպավորությունը կարծես վերջին 20 տարիներ աշխատել ես Կուբայի մշակույթի նախարարությունում։ Առաջնորդական դես թե լինի այո մենք քննարկել ենք այնտեղ աշխատելուց հետո կարող է այսպես այս տեսակի արտակին ունենալ ինչև է սա իհարկե կատակ է տեխնիկ եւ պարոնայք բայց այս պահին եւս մեկ ստեղծագործություն եք ներկայացնում ձեր ուշադրությանը դարձյալ երգի պրեմիերա այո պարոնայք սպաներ երգը ձեզ համար է եւ իհարկե մեզ բոլորիս համար շնորհակալություն հայ սպաներ հեղինակ Մարաթ Հայրապետյան Սպաներսայի գորով անվերեք եւ անպարտ փոթորկվող բար հույսերով բայց դեսքից այնպես հանդարտ կյանքը ձեր վտանգելով հանուն սուրբ հայոց ազգի թշնամուն տապալելով ուժը ցույց տվիք ազգին Շնամուն տապալելով ուժը ցույց տվի դասքի Քաջարի սպաներ ձեր դեմ Շնամին արդ մահամարդ Ձեր գործի համար վսեմ Պարտական ենք եւ հպարտ Զինվորի արյան գնով Կոչումի դուք չեք ծրտել Փոխարեն ձեզ զոհերով զինվորները դուք կաշկեք Հայոց սպաներ ձեր հաղթական կամքի համար բանակն ամբարդ դարձնելու ջանքի համար զոհաբերած կյանքի համար հայոց սպաներ մենք խոնարհվում ենք Հայոց սպաներ ձեր հաղթական կամքի համար Բանակն ամբարդ դարձնելու ջանքի համար Զոհաբերած կյանքի համար հայոց սպաներ Մենք խոնարհում ենք ձեր առջև գլուխը մեր Հայ սպաներ ձեզնից ոմանք Թեժ կռվում խելագորուց Զոհվեցին չեկան նրանք Դառնալով ալ վերջալուց Եվ հարցես թե չեն կնել այդ հողում արյունալի,
այլ երկինք են բարձրացել վերածվել կրունկների այլ երկինք են բարձրացել վերածվել կրունկների այս պանեշ դուք կրվելով հրկեցիք հողեր գերված ծնծացիք դուք տեսնելով Հայաստան անկախացած ջախջախվի մենք թշնամու երազանքն արյուն առուշտ մեր աստված ձեզ պապա չդիմչի է ձեզ անկուշտ Հայոց պանեց է դախտական կամքի համար Բանակն ամպար դարձնելու ճանքի համար Զոհաբերած կյանքի համար հայոց պանեց Մենք խոնարհում ենք Հայոց պանեց է հաղթական կամքի համար Բանակն ամպար դարձնելու ճանքի համար Զոհաբերած կյանքի համար հայոց պանեց Մենք խոնարհում ենք ձեր առջև գլուխը մեր Իրավի մենք խոնարում են գլուխները մեր սպաների, զինվորների և բոլոր զինծառայողների արչև, ում շնորհիվ մենք խաղաղենք և ապահով։ Եկեք այս ծափահարությունը ուղարկենք հայոց բանակի բոլոր քաջերին։ Եվ իհարկե թող այս ծափահարությունները հնչեն նաև մեր այսօրվա երեկոյի հերոսի համար, Մարատ Հայրապետյանի համար։ Շնորհակալություն հայտնենք Մարատին այսօրվա գեղեցիկ երեկոյի համար։ Մարատ Հայրապետյան, ձեր ծափահարությունները։ Նաև զորական համույթ և իհարկե այս հիանալի շարքը, որը խոնարում է հայոց բանակին, հայոց սպաներին և բոլոր զինծառայողներին։ Եվ այսօրվա Մաեստրո շոուի վերջին ստեղծագործությունը զինվորի երդումը բեմում հեղինակն է Մարատ Հայրապետյանը և իհարկե զորական համույթը։ Իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Եթերում Մաեստրո շոուն է։ Կհանդիպենք։ Սահման, բիրտ ոսողն անգամ, բիրտ ոսողն անգամ Ես երդվում եմ ալևոր մասիսով Առասպել դարձած հայտով ու դավտով Հողը մեր անընկճելի քաջերի Թշնամին երբեք էլ ոտք չի դնի Ոտք չի դնի Ոտքերից տակ հողնեցեք լռների Հետքերով իր խոր մեր քաջ պապերի Շուրջս միշտ այդ հոգիններն են անմար Որ տալիս են ուշ քաջության համար Քաջության համար Ես երդվում եմ ալևոր մասիսով Առասպել դարձած այդով ու դավտով Հողը մեր անընկճելի քաջերի Թշնամին երբեք էլ ոտք չի դնի Եվ երդվում եմ թշնամին բայրենի Իր ոչիրներով հողնաշ չի բղծի Հողնաշ չի բղծի Ես երդվում եմ ալևոր մասիսով Առասպել դարձած հայքով ու դավտով Հողը մեր անընկճելի քաջերի
ուտաթող